Բարև բոլորին, ես գարչ կխոսիմ, բարձապես կուզեմ շնորհավորել ձեզ, որ Ռաֆի Հովհաննեսյանի միջոցով դուք ձեր ձայնը լսելի դարձուցիք. Ես պետք է... Պետք է խոստովանեմ, որ ես բոլորովին հակառակ էի իր թեկնածության, վստահ էի, որ նրան կջնշեին և քաղաքական օրեն ինքնասպանություն էր. Շատ ուրախ եմ, որ սխալ էի և ձեր միջոցով Ձեր միջոցով ոչ միայն ծնծեցիք Հայաստանը, այլ ծնծեցիք ամբողջ Սպիրկը, որ նոր հույս ստացավ, նոր հերանգարներ սկսավ մտածել, թե իր տերը ինչ կրնալալ այս իր երկրի փարգավաճման։ Ես միշտ կոմնակից եղած եմ, երկխոսության և փոխադարձ զիջումի։ Դա կարող է շատերուն համար հաջելի չի տվի, բայց ես կուզեմ դուրս գալ այս վիճակեն, ոչ միայն, որովհետև թեև առույգ կանգնած է, ես գիտեմ, թե որքան կդարաբի, այլ որովհետև մեր ասկը հանդարդություն պետք ունի և ես կհուսամ, որ այդ ճանապարհը կգտնենք երկխոսությամբ, փոխզիջումի ոգիով, որպեսզի մենք ստիպած չլանք այստեղ գալ և հոգնել ոտքի վրա այլ ավելի շինիչ աշխատանքով։ Ես պիտի վերջացնեմ պարզապես հիշելով Երջանգա հիշատակ Վասկեն Վեհապարին, որ հազ 1960-ական թվականներուն Սովետական Հայաստանի օրով, երբ առաջի Հայաստանի Հանրապետությունը նոզովանքի ենթակայեր և գեցված կար այդ առաջի Հանրապետության հանդեպ, Վեհապարը եկավ Մոնտեբելոյի մեր հուշարձանը այցելեց և այսպես նկարագրեց, որ 1915 թվականին հայ ժողովուրդը խաչվեցավ, իսկ երեք դարի անց, ինչպես Հիսուս, երեք օր անց հարություն առավ, հայ ժողովուրդն ալ երեք տարի անց մայիս 28-ով հարություն առավ 1918-ին։ Իմ հույսն է, իմ հավատքն է, որ այսօրվա մեր ժողովուրդի չարչարանքը և Ռաֆի Հովհաննեսյանի զոհությունը իզուր չէ և մենք այս չարչարանքին հետո անպայման պետք է ունենանք հարություն։